Ռուսները Խերսոնի շրջանում գրոհել են ուկրաինական դիրքերը ու վերցրել ևս 36 քառակուսի կիլոմետր տարածք, հասնելով Նիկոլայևի շրջանի վարչական սահման։ Ուզբեկստանում գտնվող Սերգեյ Շոյգուն հայտարարել է, որ Ռուսաստանի դեմ ընդհանում է տեղեկատվական լայնածավալ պատերազմ, և արևմուտքի նպատակը Ռուսաստանին թուլացնելն է։ Շոյգուն պնդում է, որ ռազմական գործողությունների տեմպը գցել են միտումնավոր խաղ բնակչությանը չվնասելու համար։ Բոլոր խնդիրները կատարվելու են հատուկ գործողության ընթացքում, մենք խստորեն հետևում ենք հումանիտար իրավունքի նորմերին։ Ճշգրիտ հարվածները հասցվում են ռազմական օբյեկտներին, պահեստներին, ռազմաարդյունաբերական համալիրի օբյեկտներին։ Արվում է ամեն ինչ խաղաղ բնակիչների շրջանում զոհերից խուսափելու համար։ Այսօր Ուկրաինան նշում է անկախության օրը, այս առիթով Կիևի կենտրոնում ցուցադրվել են խոցված ռուսական տեխնիկայի նմուշներ։ Զելենսկին հայտարարել է, որ անկախության օրվա առիթով Ռուսաստանից ակնկալում են ծանր հարված։ Այսօր նաև սկսվում է պատերազմի 7-րդ ամիսը։ Ուկրաինայի նախագահը վստահեցնում է, որ ոչ մի զիջում չի անելու և պատերազմելու է մինչև բոլոր տարածքների և Ղրիմի վերադարձը։ І ми піднімемо руки вгору лише один раз. Մենք մեր ձեռքերը վեր կպարզենք միայն մեկ անգամ, երբ կտեսնենք մեր հաղթանակը։ Մենք մեր հողերը ու մարդկանց առևտրի առարկա չենք դարձնում։ Ուկրաինան մեզ համար ամբողջ Ուկրաինան է իր 25 նահանգներով, առանց որևէ զիջման ու փոխզիջման։ Այդ բարերը մենք այլևս չենք ճանաչում։ Դրանք ոչնչացան փետրվարի 24-ին։ Դոնբասը Ուկրաինա է և մենք վերադարձնելու ենք այն։ Ղրիմը Ուկրաինա է և մենք վերադարձնելու ենք այն։ Ինչպիսին է լինի այդ ճանապարհը։ Էրդողանի խոսնակը հայտարարել է, որ ռուս-ուկրաինական խաղաղության ապագա համաձայնագրով Ղրիմը պետք է վերադառնա Ուկրաինային, ընդգծելով, որ Թուրքիայի դիրքորոշումն այս հարցում անփոփոխ է։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։